Բարձր Ֆրանսիան Ջալալյան շնորհակալություն որ եկավ քայս տղաբար մի քանի հարցերի արդարնա։ Գիտեմ որ ինչպես միշտ պատրաստվել եք մի քանի հարցերի առանձնացրել, պան Հասնջանյան, պետք է խնդրեմ ձեր խոսքը սկսել ինչպես եք գնահատում Սամվել Ռոզայանի վերջին հայտարարությունները, որ ասում է Արցախ հանձնանի բոլորս, ես չէ, իր հայտարարությունները նաև այն մասով, որ ով ասաց Հայաստանի իշխանություններն են Արցախը Ադրբեջանին հանձնել, նաև պետք է խնդրեմ անդրադառնալ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հայտարարություններին Արցախի մասով և իհարկե Հանրապետության նախագահ Վահան Քաչատրյանի վերջին վտանգավոր հայտարարություններին, համեցեք։ Շատ լավ, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար և այս հնարավորության համար։ Ես կանադառնամ ձեր, ուրեմն, այսպես ամբողջական հարցադրմանը մասերի բաժանելով։ Եվ այսպես, ուրեմն, ամսի 28-ին, նոյեմբերի 28-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող Ալեն Սիմոնյանը, ուրեմն, խոսելով, պատասխանելով լրատվամիջոցների ներկայացուցիչների Արցախի ինքնորոշման իրավունքի վերաբերյալ հարցին, մասնավորապես ասել է, մեջբերում եմ, ինչ է նշանակում, Արցախի հարցն արդեն լուծված է, կներեք, որն է Արցախի հարցը, կասեք օրինակներին։ Հայաստանի Հանրապետությունը նման հարց այսօր չունի։ Հայաստանի Հանրապետությունը լիակատար ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Լեռնային Ղարաբաղը մեջը։ Սա արդեն երևի մի 8 անգամ ասել ենք վերջին մի տարվա ընթացքում կամ 2 տարվա ընթացքում։ Էլ ինչա պետք ասել մեջբերման ավարտը։ Հիշեցնում եմ, այս խոսքերը պատկանում են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող Ալեն Սիմոնյանին, որը այս խոսքերն արտահայտել է կամ հնչեցրել է ազգային ժողովում լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ զրույցի ժամանակ 2023 թվականի նոյեմբերի 28-ին։ Գիտեք, չգիտեմ, պատահականություն է, թե զուգատիպություն, որ ես այսօր եմ սրան անդրադառնում, բայց այնուամենայնիվ ես, ուրեմն, հիմա իր հայտարարությանը պատասխանելու եմ փաստերով։ Ես ուզում եմ բայց նաև մի կարևոր, ուրեմն, այսպես ոչ թե տեղեկություն, այլ փաստ նաև արձանագրել բոլորիդ համար հայտնի, որ Ալեն Սիմոնյանը այն մարդն է, որը օրը ցերեկով, ինչպես ասում են, կարող է իրեն թույլ տալ հանրային վայրում դրսևորել հակահասարակական վարք, այն է, ուրեմն, թքել մարդու երեսին և մնալ առավել եւս որևէ այսպես պատասխանատվություն չկրել դրա համար։ Հիմա գուցե դուք ասեք, իսկ դա ինչ կապ ունի իր, ուրեմն, այս հայտարարության հետ։ Ես այնուամենայնիվ կապը տեսնում եմ, Հիմա ես ուզում եմ անադառնալ, ես ուզում եմ շատ կարևոր տեղեկություններ, ըստ որի նաև այս փաստը հաշվի առնելով, այս դեպքում պիտի գովեմ Լևոն Տեր-Պետրոսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորած կուսակցությունը, որը հանդես եկավ այդ, այսպես, դատապարտելի արարքի վերաբերյալ հայտարարությամբ, ասեց, որ մենք այսուհետ կարող ենք քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը անվանել թքողների քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Հիմա ես անադառնում եմ Ալեն Սիմոնյանի, ուրեմն, հայտարարությանը այն մասին, որ Արցախի հարց գոյություն չունի, Արցախի հարցը լուծված է, մենք Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Լեռնային Ղարաբաղը մեջը, մենք սրան մի 8 անգամ այս մասին ասել ենք վերջին 1-2 տարվա ընթացքում, էլ ինչա պետք ասել։ Նախ ասեմ, որ ձեզանից հիմա հասնում եմ 1 բան ասել, որ մենք տալիս ենք հրաժարական, քանի որ ձախողել ենք, խայտառակաբար, կատարելապես ձախողել ենք Հայաստանի Հանրապետության թե ներքին, թե արտաքին քաղաքականությունը, ուրեմն, հանձնել ենք Ադրբեջանին մեր թշնամուն հազարամյակների արմատներ ունեցող մաքուր հայկական տարածք Արցախը, ինչպես նաև ձեր պաշտոնավարման, ձեր թիմի, ուրեմն, պաշտոնավարման օրոք,
Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի ձեր բնութագրմամբ 200 քառակուսի կիլոմետրը օկուպացված է։ Սրանք փաստեր են։ Սրանք փաստեր են, որոնց հետ ողջամիտ, այսպես տրամաբանություն ունեցող մարդը չի կարող հաշվի չնստել։ Հիմա ուղիղ պատասխանում եմ ուրեմն իր հայտարարությանը։ 103 տարի առաջ, ճիշտ այս օրը, 1920 թվականի նոյեմբերի 30-ին Ադրբեջանը ճանաչել է Արցախը, Զանգեզուրը եւ Նախիջևանը Հայաստանի մաս։ Ինչպես։ Հետեւյալ կերպ։ 1920 թվականի նոյեմբերի 29-ին Հայաստանի Հանրապետությունում հաստատվում են խորհրդային կարգեր։ Ի նշան Հայաստանում խորհրդային կարգերի հաստատման խորհրդային Ադրբեջանի հեղափոխական կոմիտեի նախագահ Նարիման Նարիմանովը հանդես է եկել շնորհավորական ուղերձով, ուղված ուրեմն հայ ժողովրդին, Հայաստանի կառավարությանը եւ այլն, որտեղ հայտնել է հետեւյալը, որ խորհրդային Ադրբեջանի հեղկոմը նոյեմբերի 30-ին ընդունել է որոշում, ըստ որի, մեջբերում եմ, այսօրվանից Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանային վեճերը հայտարարվում են վերացված։ Լեռնային Ղարաբաղը, Զանգեզուրը եւ Նախիջևանը համարվում են Հայաստանի սոցիալիստական հանրապետության մասը։ Խորհրդային մեջբերման ավարտը։ Խորհրդային Ադրբեջանի հեղկոմի այս որոշումը, որը ես մեջբերեցի, ստորագրված հեղկոմի նախագահ Նարիման Նարիմանովի եւ ուրեմն արտաքին գործերի ժողովրդական կոմիսար Միրզա Հուսեյնովի կողմից 1920 թվականի 7-ին ապագրվել է Երևանում լույս տեսող Կոմունիստ թերթի երկրորդ համարում հայերեն թարգմանությամբ։ Ես այդ փաստաթուղթը հիմա պիտի ցուցադրեմ իգիտություն ուրեմն Ալեն Սիմոնյանի եւ իրպես մտածողների։ Ահա այդ փաստաթուղթը։ Ես հիմա չգիտեմ, թե ինչքանով է դիտողների համար տեսանելի, բայց այդ փաստաթուղթը ես հրապարակել եմ իմ երկրորդ մենագրության մեջ։ Այդ փաստաթուղթը գտնվում է Հայաստանի արխիվում։ Ուրեմն խորհրդային կարգերի հաստատման արխիվ 1920 թվականի դեկտեմբերի 1-ին խորհրդային Ադրբեջանի հեղկոմի նախագահ Նարիման Նարիմանովը հրապարակել է նաև հրճակագիր, որտեղ Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ որոշակիորեն խմբագրել է Ադրբեջանի հեղկոմի ընդամենը 1 օր առաջ 1920 թվականի նոյեմբերի 30-ին ընդունած որոշումը։ Հրճակագիրը մասնավորապես հայտարարել է, մեջբերում է, Զանգեզուրի եւ Նախիջևանի գավառները հանդիսանում են խորհրդային Հայաստանի անբաժանելի մասը, իսկ Լեռնային Ղարաբաղի աշխատավոր գյուղացիությունը տրվում է ինքնորոշման լիարժեք իրավունք, մեջբերման ավարտը։ Հաջորդ օրը, դեկտեմբերի 2-ին, հրճակագիրը տպագրվել է Բաքվում լույս տեսող ռուսալեզու Կոմունիստ թերթի 178-րդ համարով։ Ահա այդ հաստատուրը, ես կրկին այն պիտի ցուցադրեմ։ Սա իգիտություն Ալեն Սիմոնյանի եւ իրպես մտածող։ Ահա այդ հաստատուրը, Բաքվում տպագրվել է այդ հաստատուրը։ Ինք ընդունելով Ադրբեջանի հեղկոմի նախագահի 1920 թվականի դեկտեմբերի 1-ի հրճակագիրը եւ Հայաստանի ու Ադրբեջանի խորհրդային հանրապետությունների կառավարությունների միջև ձեռքբերված համաձայնությունը, խորհրդային Հայաստանի ժողովրդական կոմիսարների խորհրդի նախագահ Ալեքսանդր Միասնիկյանը 1920 թվականի 21 թվականի ներողություն հունիսի 12-ին ստորագրել է դեկրետ, որով հայտնել է, որ մեջբերում եմ, Ադրբեջանի սոցիալիստական խորհրդային հանրապետության հեղկոմի դեկլարացիայի եւ Հայաստանի ու Ադրբեջանի սոցիալիստական խորհրդային հանրապետությունների կառավարությունների մեջ եղած համաձայնության հիման վրա հայտարարվում է, որ Լեռնային Ղարաբաղը այժմյանից կազմում է Հայաստանի սոցիալիստական խորհրդային հանրապետության անբաժանելի մասը։ Դեկրետը հրապարակվել է Երևանում լույս տեսնող խորհրդային Հայաստան թերթի 1921 թվականի ուրեմն հունիսի 19-ի համարով։ Ահա այդ դեկրետը Միասնիկյանի։ Ահա իրավական ակտ, որը իր մեջ պարունակում է արձանագրում այն մասին, որ Ադրբեջանի կառավարության հետ ձեռք է բերվել համաձայնություն, ըստ որի Լեռնային Ղարաբաղը համարվում է խորհրդային Հայաստանի անբաժանելի մասը։ Բացի նրանից, որ այս փաստաթուղթը, Միասնիկյանի դեկրետը տպագրվել է Երևանում, Հայաստանում, այդ փաստաթուղթը նույն թվականի, այսինքն 1921 թվականի հունիսի 22-ին տպագրվել է նաև Բաքվում,
Բաքվում լույս տեսնող Բակինսկի ռաբոչի ռուսալեզու թերթում ըստ որում 3 լեզուներով ահա այդ փաստաթուղթը հայերեն, ռուսերեն եւ ոսմաներեն։ Հիմա այստեղից մի ուրիշ հարց է ցակվում։ Եթե Ադրբեջանը այդքան հին պետություն է, ասում են իրենք ադրբեջանցիները այսպես կոչված, ապա ինչու է իրենց մոտ գրագրությունը պաշտոնական ընդհանրապես լեզուն եղել ոսմաներենը։ Սա էլ մի հավելյալ ապացույց այն մասին, որ Ադրբեջանը կեղծ կազմավորում է, որը ձևավորվել է Օսմանյան Թուրքիայի կառավարության կողմից, որպես երկրորդ թուրքական պետությունը Հարավկովկասյան տարածաշրջանում։ Եվ այսպես, երկու ինքնիշխան պետություններ, այսինքն Խորթային Հայաստանը եւ Խորթային Ադրբեջանը, վեճ ունեին կոնկրետ տարածքի հետ կապված։ Եվ վեճը լուծելու նպատակով տվյալ երկրների իշխանությամբ օժտված մարմինները իրենց իրավասությունների սահմաններում ընդունել են իրավական ակտեր, որոնք հրապարակվել են ժամանակի պաշտոնական մամուլում։ Եվ փաստորեն արդյունքում, ուրեմն, լուծվել է 2018 թվականի սեպտեմբերին ծագած Ադրբեջանա-Արցախյան հակամարտությունը։ Այսպիսով, ամփոփելով այս հարցի վերաբերյալ, ուրեմն, ազգային ժողովի, Հայաստանի ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող անձի հայտարարությանը ի պատասխան, ասում եմ հետևյալը. 103 տարի առաջ ճիշտ այս օրը, 1920 թվականի նոյեմբերի 30-ին, Խորհրդային Ադրբեջանը Լեռնային Արցախը, Նախիջևանը եւ Զանգեզուրը ճանաչել է որպես Հայաստանի մաս։ Հաջորդը, ասում են, որ նույն Ալեն Սիմոնյանը, թե Հայաստանի Հանրապետության համար նման հարց այսօր գոյություն չունի։ Նկատի առնում ուրեմն Ադրբեջան-Արցախյան հակամարտությունը։ Գիտեք, ես մի այսպես ճշգրտում մտցնեմ այդտեղ, հա, ոչ թե Հայաստանի Հանրապետության համար, այլ Հայաստանի Հանրապետության իշխանությունը բռնազավթած թքողների քաղաքացիական պայմանագիր խմբի համար գուցե գոյություն չունի։ Բայց հայ ժողովրդի մեծամասնության համար, ով ապրում է Հայաստանի Հանրապետությունում եւ Սփյուռքում, գոյություն ունի Ադրբեջան-Արցախյան հակամարտությունը եւ այդ հակամարտությունը այսօր ծած չէ։ Ըստ որում, նա հայ ժողովրդի մեծամասնության կարծիքը չէ։ Ես հիմա կհրապարակեմ փաստաթղթեր, որոնք վերաբերվում են արդեն միջազգային հանրությանը։ Ադրբեջան-Արցախյան երրորդ պատերազմից հետո, ես նկատի ունեմ 2020 թվականի պատերազմը, Եվրոպական Պարլամենտը ընդունել է 4 կարևորագույն բանաձև, որոնք ըստ որում խիստ վրդովեցրել են օկուպանտ և ցեղասպան Ադրբեջանի Սուլթան Իլհամին եւ միաժամանակ լուրջ դիք են ստեղծել ոչ միայն այսօր, այլեւ ապագայում Ադրբեջան-Արցախյան հակամարտության կարգավորման գործում Արցախի Հանրապետության դեօկուպացիայի եւ հարակից հարցերի կարգավորման համար։ Ես այժմ ցանկանում եմ անդրադառնալ այդ բանաձևերից երկուսին, որոնք բովանդակային առումով կապ ունեն ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնողի ուրեմն հայտարարությունների հետ։ Տեսեք, առաջին բանաձևը Եվրոպական Պարլամենտը ընդունել է 2022 թվականի մարտի 10-ին, որը կոչվում է Եվրախորհրդարանի բանաձևը Լեռնային Ղարաբաղում մշակութային ժառանգության ոչնչացման վերաբերյալ, որտեղ տեսեք, թե ինչ արձանագրում է արված։ Ուրեմն ասում է, որ Եվրոպական Պարլամենտը ընդունում է, որ հայկական մշակութային ժառանգության ջնջումը հանդիսանում է հայատյացության, պատմական ռևիզիոնիզմի եւ ապելության համակարգված պետական մակարդակով ադրբեջանական իշխանությունների կողմից խրախուսվող հայատյացության քաղաքականության ավելի լայն օրինաչափության մի մասը՝ ներառյալ անմարտկայնացումը, բռնության հերոսացումը եւ տարածքային պահանջները Հայաստանի Հանրապետության նկատմամբ, որը սպառնում է խաղաղությանը եւ անվտանգությանը հարավային Կովկասում։ Մեջբերման ավարտը։ Ահա միջազգային համընդհանուր դիրքորոշումը Ադրբեջան-Արցախյան հակամարտության, ընդհանրապես Ադրբեջանի, ուրեմն Հայաստանի հանդեպ ահվածքի վերաբերյալ։ Պաստորեն Եվրոպական Պարլամենտ արձանագրում է, որ հայատյացությունը դա Ադրբեջանի կողմից պետական մակարդակով խրախուսվող քաղաքականություն է։ Հաջորդ բանաձևը, որ ընդունվել է Եվրոպական Պարլամենտի կողմից,
Ընդունվել է 2008 թվականի հունիսի 8-ին, որտեղ Եվրոպական Պարլամենտը արձանագրել է առաջին Ադրբեջանի Արցախյան հակամարտությունը չի կարգավորվել։ Լեռնային Ղարաբաղի տարածքը հայտարարվել է վիճելի տարածք։ Այսպիսով, որքան էլ որ թքողների քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները ցանկանան փակել Ադրբեջանա-Արցախյան հակամարտությունը կամ այսպես ջերմերանդորեն Արցախը ճանաչեն Ադրբեջանի մաս, միևնույն է, Արցախը բռնազավթված է Ադրբեջանի կողմից և բռնազավթված չի մնալու։ Հայ ժողովրդի կրկնում եմ, գիտակից, իր արմատները սիրող, իր արմատները ճանաչող, իր արմատներին կարչած մեծամասնությունը չի ընդունելու այդ, ուրեմն, ձեր մոտեցումը, և մենք ամեն ինչ անելու ենք դեօկուպացիայի, հասնելու Արցախի Հանրապետության դեօկուպացիային և Արցախի մեր հայրենակիցների Արցախ վերադարձին։ Կլինի դա այսօր թե վաղը։ Հաջորդը, ուրեմն, Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը 2023 թվականի նոյեմբերի 28-ին Կրկին լրատվամիջոցների հետ այսպես շփման ժամանակ հայտարարել է հետևյալը, մեջբերում եմ. Արցախի պետական ինստիտուտները Հայաստանում գործում են, ինչ անեն։ Հայաստանի Հանրապետությունը կա, որ ինստիտուտները գործում են, Արցախահայության իրավունքները Հայաստանը պաշտպանում է։ Խոսելով այն մասին, թե ինչպես է Հայաստանը նպաստում Արցախահայության վերադարձին և այլը, նա պատասխանել է, դա արդեն քննարկումի մեջ է։ Եվ ավելին, իր այսպես հայտարարության մեջ, նա ավելին հեռուն է գնացել և ասել, որ Հայաստանը Ադրբեջանի մաս է ճանաչել Արցախը դեռ 1991 թվականին։ Ուրեմն, ես ենթադրում եմ, որ 91 թվականի հիշատակմամբ Վահագն Խաչատուրյանը, ով զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, նկատի է ունեցել Ալմաաթայի հռչակագիրը։ Չնայած այն հանգամանքին, որ ես բազմիցս ամենատարբեր հարթակներից և նաև այս հարթակից խոսել եմ Ալմաաթայի հռչակագրի մասին, որ դա կապ չունի ընդհանրապես Հայաստանի և Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման, առավել ևս, ուրեմն, Հայաստանի կողմից Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելու վերաբերյալ, այնուամենայնիվ, քանի որ կրկին հնչել է նման հայտարարություն, ես անհրաժեշտ և նպատակահարմար եմ համարում կրկին խոսել Ալմաաթայի հռչակագրի մասին։ Եվ այսպես, 1991 թվականի դեկտեմբերի 21-ին Խորհրդային Միության 15 հանրապետություններից 11-ի ղեկավարները հանդիպել են Ղազախստանի մայրաքաղաք Ալմաաթայում և ստորագրել հռչակագիր, և որը այդ վայրի անունով էլ կոչվել է Ալմաաթայի հռչակագիր։ Շատ կարևոր է հասկանալ, թե որն է եղել Ալմաաթայի հռչակագրի հիմնական ասելիքը, ուղերձը կամ այսպես պատկերավոր ասեմ մեխը։ Դա հետևյալն է. Ալմաաթայի հռչակագրի ստորագրմամբ Խորհրդային 15 հանրապետություններից 11-ի ղեկավարները հայտարարել են Խորհրդային Միության լուծարման որպես միջազգային իրավունքի սուբյեկտի և անկախ պետությունների համագործակցության ստեղծման մասին։ Ահա թե որն է եղել։ Մնացյալ դրույթները, որոնք շարադրված են Ալմաաթայի դեկլարացիայի կամ հռչակագրի մեջ, ունեն դեկլարատիվ բնույթ։ Մասնավորապես, այնտեղ արձանագրված է, որ կողմերը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, սուվերենությունը և այլ և այլ։ Գիտեք, ընդհանրապես ցանկացած միջազգային կառույց, երբ որ հիմնվում է, այդ միջազգային կառույցի հիմնադիր կամ հետագայում այդ միջազգային կառույցին անդամակցող պետության փաստը արձանագրող փաստաթղթում
Համարգրվում են դեկլարատիվ բնույթի դատողություններ, մասնավորապես որ կողմերը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը եւ այլն եւ այլն։ Բայց սա չի կարող հիմք հանդիսանալ առայն, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Երկրորդ փաստը բերեմ։ Եթե 91 թվականի դեկտեմբերի 21-ին Ալմատայի հռչակագրով Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ապա ինչու է Ադրբեջանը, որ Հայաստանին ներկայացրել է 5 առաջարկներ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այսպես կոչված խաղաղության պայմանագրի մշակման հիմքում դրվելու համար, հենց առաջին կետով առաջարկել է, որ կողմերը ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունը։ Եթե 91 թվականին ճանաչել են, ի՞նչ կարիք կա նորից ճանաչելու։ Հարց չի առաջանում։ Ուրեմն Ալմատայի հռչակագրում կա այսպիսի մի ձևակերպում։ Մեջբերում եմ։ Ճանաչելով եւ հարգելով միմյանց տարածքային ամբողջականությունն ու գոյություն ունեցող սահմանների անխախտելիությունը, մեջբերման ավարտը։ Եկեք հասկանանք, ինչ է նշանակում գոյություն ունեցող սահմաններ ձևակերպումը։ Սա նշանակում է հռչակագրի ստորագրման պահին, այսինքն 1991 թվականի դեկտեմբերի 21-ի դրությամբ գոյություն ունեցող սահմաններ։ Իսկ 1991 թվականի դեկտեմբերի 21-ի դրությամբ ի՞նչ սահմաններ է ունեցել Ադրբեջանը։ Այստեղ կա բավականին ասելիք։ Ադրբեջանը ունեցել է 1918-ից 1920 թվականներին գոյություն ունեցած Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության սահմանները։ Ինչու՞։ Բանն այն է, որ 1991 թվականի օգոստոսի 30-ին եւ 1991 թվականի հոկտեմբերի 18-ին Ադրբեջանի Գերագույն խորհուրդը ընդունել է երկու համապատասխանաբար կարևոր փաստաթղթեր։ Առաջինը դա Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին հռչակագիրն է, եւ երկրորդը Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին սահմանադրական ակտը, որի երկրորդ հոդվածում արձանագրված է հետեւյալը. Ներկայիս Ադրբեջանը հանդիսանում է 1918 թվականի մայիսի 28-ին հռչակված եւ մինչեւ 1920 թվականի ապրիլի 28-ը գոյություն ունեցած Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Հիմա հարց. Եթե Ադրբեջանը իրեն հայտարարում է 18-ից 20 թվականներին գոյություն ունեցած Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը, ունեցել է արդյոք այդ պետությունը հրճակված եւ միջազգայնորեն ճանաչված սահմաններ։ Պատասխանը ավելի քան հստակ է. ոչ, չի ունեցել։ Ինչու՞։ Բանն այն է, որ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը, որը դիմել էր այն ժամանակ, որպեսզի դառնար ազգերի լիգայի անդամ, իսկ ազգերի լիգան այսօրվա ՄԱԿ-ի իրավանախորդն է, ազգերի լիգայի 5-րդ կոմիտեն 1920 թվականի դեկտեմբերի 1-ին տվել է բացասական եզրակացություն, մասնավորապես արձանագրելով հետևյալը. իր հարևան սահմանակից պետությունների հետ ունեցած տարածքային վեճերի պատճառով մենք չկարողացանք ճշգրիտ որոշել Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության սահմանները։ Հաշվի առնելով այդ հանգամանքը, Ադրբեջանի անդամակցությունը ազգերի լիգային ներկահանգամանքներում հայտարարվում է կամ համարվում է աննպատակահարմար։ Եվ այսպես, Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը վերացել է աշխարհի քաղաքական քարտեզից, այդպես էլ չունենալով հրճակված եւ միջազգայնորեն ճանաչված սահմաններ, որի իրավահաջորդը այսօր հանդիսանում է ներկայիս Ադրբեջանը։ Հաջորդ փաստը այն մասին, որ Արցախը որևէ կապ չունի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ։ 1992 թվականի հունվարի 14-ին Ադրբեջանի նախագահ Այազ Մութալիբովը պաշտոնապես գրավոր դիմել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին եւ խնդրել է, որ Ադրբեջանին ընդունեն ՄԱԿ-ի անդամ։ Իր դիմումի մեջ, ըստ որում այդ դիմումը այժմ տեղադրված է ՄԱԿ-ի պաշտոնական կայքում մի քանի լեզուներով, Ադրբեջանի նախագահ արձանագրել է, հայտարարելով Ադրբեջանի ժողովրդի կամքին համապատասխան անկախության վերականգնման մասին, որից երկիրը զրկվել է 1920 թվականի ապրիլին, մեջբերման ավարտը։ Միավորված ազգերի կազմակերպությունը հայտնելով 1920 թվականի ապրիլին կորցրած անկախության վերականգնման մասին, Ադրբեջանի նախագահը հանձին ՄԱԿ-ի ղեկավարի համաշխարհային հանրությանը տեղեկացրել է, որ Ադրբեջանը որի կազմում չի գտնվել Արցախը որևէ կարգավիճակով։
Ես ուզում եմ եւ ուրեմն մակը 22 թվականի մարտի 2-ին ընդունել է բանաձև, որով Ադրբեջանի ընդունել է մակի անդամ։ Փաստորեն, ես որում ասեմ, այստեղ մի կարևոր փաստ եւս։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Լեռնային Ղարաբաղի մարզային եւ Հարակից Շահումյանի շրջանային խորհուրդների բոլոր մակարդակների խորհուրդների պատգամավորների համատեղ նստաշրջանը արձանագրելով, որ օգոստոսի 30-ին Ադրբեջանը դուրս է եկել ԽՍՀՄ-ից եւ ղեկավարվելով ԽՍՀՄ-ից Միութերական Հանրապետության դուրս գալու հետ կապված հարցերի լուծման կարգի մասին ԽՍՀՄ 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքի դրույթներով, մասնավորաբար օրենքի 3-րդ հոդվածի դրույթներով, որը ինքնավար կազմավորումների ժողովուրդներին իրավունք էր վերապահում ինքնուրույն լուծել իր պետական իրավական հետագա կարգավիճակի հարցը, ընդունել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման մասին հռչակագիր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ Հարակից Շահումյանի շրջանի սահմաններում։ Ավելի քան 3 ամիս անց 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Արցախում տեղի է ունեցել արդեն հռչակված Արցախի Հանրապետության անկախության հռչակման հարցով, որին մասնակցել է քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների 82.2%-ը եւ որին կողմ է քվեարկել 99.89%-ը Արցախի Հանրապետության անկախությանը։ Այսինքն, այսպիսով, երբ որ Ադրբեջանը դարձել է ՄԱԿ-ի անդամ, այլևս նա ՄԱԿ-ի անդամ է դարձել առանց Արցախի Հանրապետության։ Եվ Ալմատայի հրճակագրի, հիմա վերադառնամ Ալմատայի հրճակագրին, ստորագրման պահին, այսինքն դեկտեմբերի 21-ին, Արցախի Հանրապետությունը եղել է դեֆակտո ավելի քան 3 ամսվա, իսկ դե յուրե 11 օրվա անկախ պետություն։ Ահա այն ամենը, ինչ որ կուզենայի ասել ի պատասխան Վահագն Խաչատուրյանի այն հայտարարության, թե իբրև ուրեմն Հայաստանը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում դերևս 91 թվականին։ Առհասարակ ամեն մարդ պիտի խոսի այն հարցերից, որից ինքը կոմպետենտ է, որից ինքը տեղյակ է, որից ինքը մասնագետ է։ Դժբախտաբար մեզանում լեփլեցուն են հանրային կյանքի ամենատարբեր բնագավառներում ոչ մասնագետները, տեղամները, որոնք կյանքը վերածել են դժոխքի, իսկ մեր հայրենիքը կտոր-կտոր տալիս են ժամը։ Բայց ես մեծ հույս ունեմ, որ այս ընթացքը կանք պիտի առնի եւ մենք պիտի կարողանանք ազգային ուժերով, պետական մտածողության հետագիտ ունեցող կառավարիչներով վերականգնել իրերի նախկին դրությունը։ Եվ մյուսը, ուրեմն Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 27-ին ուրեմն այցելել է Երևանի համար 122 դպրոց, որտեղ տեսեք ինչ հայտարարում։ Մեջբերում եմ. Հայրենիքը պետությունն է, քո որևէ նախնի ուղիղ կապ ունի հենց այս պետության հետ։ Մեջբերման ավարտում։ Ուրեմն ես հարկ եմ համարում նշել, որ հայրենիքը պետությունն է արտահայտությունը հակասում է հայոց պատմության դասագրքային մասնագիտական պնդմանը։ Տարիներ, տասնամյակներ շարունակ հայոց պատմության դասագրքերում արձանագրվել է, ըստ որում թե դպրոցական եւ թե բուհական, որ մեր պատմական հայ ժողովրդի պատմական հայրենիքը աշխարհագրական այն տարածքն է, որտեղ կազմավորվել, զարգացել եւ իր քաղաքական կյանքն է կերտել հայ ժողովուրդը։ Հիմա այս համատեքստում հարցի առաջանում. Արցախը, Նախիջևանը, Արևմտյան Հայաստանը, որտեղ կազմավորվել, զարգացել եւ իր քաղաքական կյանքն է կերտել հայ ժողովուրդը, հայ ժողովրդի հայրենիքն են, թե հայ ժողովրդի հայրենիքը չեն։ Իմ խորին համոզմամբ նշվածները անտարակույս, անկասկած հանդիսանում են հայ ժողովրդի հայրենիքը, որոնք ներկա պահին օկուպացված են օկուպանտ եւ ցեղասպան Թուրքիայի եւ նրա կողմից արհեստականորեն ստեղծված Ադրբեջան անունով կեղծ արհեստական ահաբեկչական կազմավորման կողմից։ Իդեք հայրենիքը պետությունն է արտահայտությամբ Նիկոլ Փաշինյանը ըստ էության փորձում է հայ ժողովրդի շրջանում, մասնավորապես պատանիների եւ երիտասարդների շրջանում մոռացության տալ հայ ժողովրդի հայրենիքի այն հատվածները, որտեղ կազմավորվել, զարգացել եւ իր քաղաքական կյանքն է կերտել հայ ժողովուրդը։ Նկատի առնելով Արցախի Հանրապետության հետ տեղի ունեցած աղետը,
ստի, կեղծիքի, տառապանքի, մահվա, դժբախտության, հայրենազրկման խորհրդանիշը իր հայտարարությամբ նպատակ է հետապնդում հայ ժողովրդի շրջանում մոռացության մատնել Արցախը որպես հայ ժողովրդի հայրենիքի անբաժանելի մասը։ Նիկոլ Փաշինյան մեջբերում քո որևէ նախնի ուղիղ կապ ունի հենց այս պետության հետ։ Կրկնում եմ, քո որևէ նախնի ուղիղ կապ ունի հենց այս պետության հետ։ Հիմա ես սա պիտի այսպես նաև որոշ իմաստով իմ անունից պատասխանեմ։ Ուրեմն իմ նախնիները շատ ուղիղ կապ ունեն ոչ միայն Հայաստանի Հանրապետության հետ։ Իմ նախնիները 700 տարիներ շարունակ պատասխանատվություն են կրել հայ ժողովրդի Արցախյան ազգահատվածի ճակատագրի եւ Արցախի դարավոր պետականության կերտման գործում, թե աշխարհիկ եւ թե հոգեոր ոլորտներում։ Դարեր շարունակ Հասան Ջալալյանները հանդիսացել են Արցախի անկախության, անվտանգության, տարածքային ամբողջականության, ինքնիշխանության եւ արցախահայության քրիստոնեական հավատքի պահպանման երաշխավորները։ Արցախի Հանրապետության հռչակումը արդյունք է Արցախի տարածքում առանց ընդհատման գոյություն ունեցած հայկական անկախ ու կիսանկախ հաջորդական պետականությունների, մասնավորապես Վաչագան Բարեպաշտի հիմնած թագավորության 5-րդ դար, Խաչենի իշխանության 12-րդ դար, Արցախի մելիքությունների 16-րդ դար, Ղարաբաղի հայոց ազգային խորհրդի 20-րդ դար դարասկիզբ եւ որպես խորթային պետականության ձև Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ինքնավար մարզ 20-րդ դարասկիզբ։ Ահա այս պետականության այսպես հաջորդական շղթայի գագաթնակետը հանդիսացավ արդեն Արցախի Հանրապետության հռչակումը, այսինքն Արցախի Հանրապետության հռչակումը ամենևին էլ պատահաբար, պատահական եւ այսպես տրամաբանությունից դուրս չէր։ Դա հանդիսացավ Արցախի հայության վերջին 1500 տարիների պետականության կերտման գագաթնակետը։ Պետականության յուրաքանչյուր տեսակ Արցախահայության քաղաքական գիտակցության եւ վարկագծի զարգացմանը զուգընթաց ենթարկվել է փոխակերպման թակավորությունից հասնելով հանրապետության։ Եվ այս իմաստով Արցախի հանրապետության հրճակման էվոլյուցիոն զարգացման ետնախորքում որոշակիորեն պետք է տեսնել նաև Հասան Ջալալյանների դերակատարությունը։ Հետևաբար այս իմաստով ինձ պարտավորված եմ համարում Արցախի հանրապետության դեօկուպացիայի մասին մշտապես բարձրաձայնելու եւ տեսանելի ապագայում այն իրականություն դարձնելու միտված քայլեր ձեռնարկելու առումով։ Մենք պիտի Արցախը հետ բերենք ամեն գնով։ Եթե դա մեր սերունդը չարեց, ապա Արցախը հետ բերելու յուրաքանչյուր հաջորդ սերնդի հնարավորությունը որոշակիորեն նվազելու է, դառնալով անիրագործելի երազանք։ Եվ այսպիսով, ամփոփելով իմ այսօրվա խոսքը, ես ուզում եմ ասել կամ իմ ասվածին հավելել հետևյալը։ Հայաստանի Հանրապետության ներկա թե ապագա որևէ պաշտոնատար անձ կամ շարքային քաղաքացի, ինչու՞ չէ, ով հայտարարում է կամ կհայտարարի, որ Արցախի Հանրապետությունը հանդիսանում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, կամ ով հայտարարում է կամ կհայտարարի, որ Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքը ներառում է նաև Արցախի Հանրապետությունը, այդ պաշտոնատար անձը կամ շարքային քաղաքացին սրբապիղծ է, դավաճան, առանձնապես ծանր հանցագործ եւ Հայաստանի Հանրապետությունում թուրք-ադրբեջանական տանդեմի ազդեցության գործակալ։ Այդ պաշտոնատար անձը կամ շարքային քաղաքացին այդպիսով կոպտորեն խախտում է կամ կխախտի Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի կողմից 1992 թվականի հուլիսի 8-ի որոշումը, ըստ որի Հայաստանի Հանրապետության համար անընդունելի համարել միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները պետք է առանց հապաղելու քննության առնեն նման հայտարարությունները եւ դրանց հեղինակներին անխուսափելիորեն ենթարկեն քրեական պատասխանատվության։ Թերևս այն ամենը, ինչի մասին այսօր ես ցանկանում էի խոսել։ Շնորհակալ եմ ուշադրության համար։